Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 36։ Երկնիշ թվին տասնյակներ գումարել է եւ հանել։ Վարժություն 202։ Բացատրիչ, թե ինչպես են Այգնուանին կատարել գումարումը։ 34-ին գումարած 20 հավասար է 54։ Տասնյակները գումարել եմ տասնյակներին, իսկ միավորները չեն փոխվել։ Վարժություն 203։ 34-ին գումարած 30 հավասար է 64։ 25-ին գումարած 20, 30-ին գումարած 14, 19-ին գումարած 20, 40-ին գումարած 16։ Վարժություն 204։ Բացատրիչ, թե ինչպես է Սոնան կատարել գումարումը։ Այդ նույն եղանակով հաշվիր տրված գումարները։ Սոնան նախ գումարել է տասնյակները, ապա դրանց գումարել միավորը։ 17-ին գումարած 40, նախ կգումարենք 40-ին 10, կստանանք 50, ապա 50-ին կգումարենք 7, կստանանք 57։ Մյուս օրինակները կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 205։ Գտիր բեկյալի երկարությունը, եթե նրա կողմերն են 2 դեցիմետր, 5 սանտիմետր և 4 դեցիմետր։ Այսինքն մենք պետք է 2 դեցիմետր 5 սանտիմետրին գումարենք 4 դեցիմետր։ Մենք գիտենք, որ նման դեպքերում նախ գումարում ենք մեծ չափման միավորները, այսինքն 2 դեցիմետրին կգումարենք 4 դեցիմետր, կստանանք 6 դեցիմետր, ապա դրան կգումարենք 5 սանտիմետրը, կստանանք 6 դեցիմետր 5 սանտիմետր, 3 դեցիմետր 8 սանտիմետրին կգումարենք 5 դեցիմետր, կստանանք 8 դեցիմետր 8 սանտիմետր։ Վարժություն 206։ Զարդանախշի համար Արան օգտագործեց 8 եռանկյուն, 5 քառակուսի և 7 ուղանկյուն։ Այդ պատկերներից 12-ը կանաչ են, մյուսները դեղին։ Քանի դեղին պատկեր է օգտագործել նա։ Նախ կգումարենք բոլոր պատկերները իրար։ 8-ին գումարած 5, գումարած 7, կստանանք 20։ Ապա 20-ից կհանենք 12, կստանանք 8։ Նա օգտագործել է 8 դեղին պատկեր։ Վարժություն 207։ Պատկերները վանդակներում դասավորիչ տարբեր հերթականությամբ։ Մի դեպքում ունենք եռանկյուն քառակուսի շրջանակ, մյուսում կգրենք, կնկարենք։ Մյուսում կնկարենք շրջանակ քառակուսի եռանկյուն, մյուսում եռանկյուն շրջանակ քառակուսի, շրջանակ եռանկյունի քառակուսի, քառակուսի շրջանակ եռանկյունի, քառակուսի եռանկյունի շրջանակ, քառակուսի եռանկյուն շրջանակ։